Չի կարող Հայաստանի որևէ ներկայացուցիչ, որևէ վարչապետ հրաժարվել Հայաստանի ինքնիշխան տարածքից, այսինքն Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու օրակարգից։ Ազգային ժողովում անդրադառնալով անկլավների թեմային, ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ըստ նրա, եթե խոսք գնա տարածքի փոխանակման մասին, ապա հստակ է, որ առանց Հայաստանի քաղաքացիների դիրքորոշման դա հնարավոր չի անել։ Օրեր առաջ Փաշինյանը գրել էր. «Սահմանազատման արդյունքում մենք պետք է վերադարձնենք Արցվաշենը եւ Հայաստանի մյուս օկուպացված ինքնիշխան տարածքները»։ Երբ որ տարածքային ամբողջականության ուրվագիծը կվերականգնվի, այդ ժամանակ արդեն մնացած բոլոր կոմբինացիաները եւ կարձանագրվի, այդ ժամանակ արդեն բոլոր հնարավոր կոմբինացիաները եւ վարիացիաները կքննարկվեն։ Եվ ես ուզում եմ ասել, որտեվ դա շատ քննարկում, ես հիմա դա հասկանում եմ, որ օրինակ քննարկվում է, որ նույն Արցվաշենի դեպքում ավելի լավ է այլ սցենարների գնալ եւ այլն եւ այլն։ Որևէ մեկը չի կարող այլ սցենարի գնալ առանց Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքի արտահայտման։ Ես ուզում եմ, եթե խոսքը գնա դրա մասին, եթե խոսք գնա տարածքի փոխանակման մասին, դա հստակ է, որ առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիրքորոշման դա հնարավոր չի անել։ Ընդ որում իրավաբանների գնահատականն է այս պահի դրությամբ, ես նույնիսկ եթե խոսքը ուղիղ հանրաքվեի մասին չլինի, առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համաձայնության դա չի կարող պարզապես տեղի ունենալ։ Ինչ վերաբերվում է սահմանազատման գործընթացին, սահմանազատման գործընթացի վերաբերյալ ամբողջ իրավական շրջանակը, ընդ որում դե յուրե բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթղթ ունենք, ներողություն, դա երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգն է, որը եւ այդ շրջանակում աշխատանքներ պետքա տեղի ունենան եւ իմիջայլոց ասեմ մնացած ամեն ինչն է հնարավոր կոմբինացիաները լայն շրջանակով իհարկե նկարագրված են եւ իմ ասացի մեջ որևէ նոր էլեմենտ չի ավելացել։ Իմ ասածը ամբողջությամբ տեղավորվում է նախկինում իմ ասածների։ Փաշինյանը մանրամասներ է պատմել հեղափոխության օրերին Կարեն Կարապետյանի հետ բանտում տեղի ունեցած հանդիպումից, ասել, որ Կարապետյանը եկել ու խոսել է Սերժ Սարգսյանի անունից, ասել է, որ փորձ է արել այնպես անել, որ իրեն ազատում են ու հեղափոխական process-ը չի շարունակվում։ Փաշինյանը հրաժարվել է։ Դրա խոսքով Կարեն Կարապետյանը պատրաստակամություն է հայտնել, որ որպես բոլորի կողմից ընդունելի թեկնածու ստանձնի իշխանությունը։ Իրանք հանդիպում են ուզել ինձանից եւ այդ հանդիպման հիմնական նպատակն եղել է, որ իրանք ասել են կարող ենք օգնել, աջակցել, ես ասել եմ անընդունելի է ինձ համար։ Ես Հայաստանի ներսում օտարերկրյա դեսպանների միջնորդության կարիք չունեմ, որպեսզի Հայաստանում մեր քաղաքական օրակարգը առաջ մղել։ Այսինքն ցանկացած տես թեմա, որ ինչ որ մի դեսպանի միջոցով ինչ որ մի առաջարկ արվել կամ հետ առաջարկ ստացվի, դա ի սկզբանե սուտ է։ Իսկ Կարեն Կարապետյանի հետ հանդիպումը լավ հիշեցրիք, ինձ իսկապես մոռացել է։ Մի րոպե, բանտում հանդիպումը եղել է հետևյալ, ես ասեմ ինչ ա եղել։ Հիմա շատ լավ առիթ է պատմեմ ինչ ա եղել այդ հանդիպման ժամանակ։ Կարեն Կարապետյանը եկել է եւ ինքը խոսել է Սերժ Սարգսյանի անունից։ Սերժ Սարգսյանի անունից խոսել է եւ ասել է, որ փորձ արել նենց անել, որ իրենք ինձ ազատում են եւ հեղափոխական process-ը չի շարունակվում։ Ես ասել եմ ոչ, դա բացառ։ Նախ ասեմ փոխվարչապետի մասին, ընդհանրապես երբեք որևէ մեկի հետ ընդհանրապես տենց ակնարկ եւ խոսակցություն ընդհանրապես որևէ մեկի հետ չի։ Որևէ մեկի հետ ոչ միայն փոխվարչապետ, որևէ պաշտոնի մասին որևէ խոսակցություն ընդհանրապես չի եղել։ Ես չգիտեմ իրենք նման բան քննարկել են թե չէ, բայց ես չել թույլ տա որ տենց խոսակցություն տեղի ունենա։ Սկսենք դրանից։ Դա կա բացառում եմ, այո։ Չի կարա տենց մի րոպե։ Ներողություն, թող պատասխանեմ։ Եթե չի եղել մեկը հայտարարում է, դա ինչ է։ Հիմա դուք անդադ տեսեք 1000 ներողություն եմ խնդրում, չէ՞։ Տեսեք, այսօրվա մեր լրագրության առանձնահատկությունն է դա։ Փաստը դնում ենք մի կողմ, գնում գնահատականի հետևից։ Ես ասում եմ չի եղել։ Ինձ ասում եք ուրեմն դա կեղծիք է։
կեղծիքա, կեղծիք չի, հրավառությունը, վեպա, պատմավեպա, բանաստեղծությունա, թեպի եսա, այդ գնահատական է, ես ասում եմ չի եղել, ասում իսկ բացառում եք, որ ձայնագրություն լինի, ասում ուրիշ փաստ բացառում եք, որ ասում եմ այո, բացառում եմ։ Փաշինյանը շեշտել է, որ Աստծո հետ իր հարաբերություններում այլոց աջակցության կարիքը չունի։ Ես ուզում եմ ասել նաև, որ այս պատարակների շարքը շատ կարևոր է, որովհետև այո, ես այդ օրակարգը ձևակերպել եմ եւ բարձրաձայնել եմ եւ հետեւականորեն գնալու եմ այդ օրակարգով, բայց նաև սա կենթանի process է, որտեղ խոսակցությունը տեղի ունենում հանրության հետ, խոսակցությունը տեղի ունենում յուրաքանչյուրը ինքը իր հետ, խոսակցությունը տեղի ունենում Աստծո հետ եւ ասենք դուք եթե հարցնեիք, մոտավորապես հարցնեիք, ինչու ես որոշեցի գնալ պատարակների։ Ընդ որում առաջիկայում էլի եմ գնալու։ Որովհետեւ ես նաեւ իմ եթերներից մեկում պարզաբանեցի, որ ես կարծում եմ, որ խոսքը մեր սրբության սրբոցի մայրաթողի հոգևոր եւ բարոյական նորոգման մասին է եւ այդ հոգևոր եւ բարոյական նորոգման հասնելու եւ մեր սրբության սրբոց մտնելու ճանապարհին մենք պետք է մաքրվենք։ Սա ինձ համար մաքրվելու ճանապարհ է ձեր ասած եզրագծին հասնելու համար։ Վարչապետը նաև փակագծեր է բացել, թե ինչու է որոշել մինչև տարվա վերջ հրապարակել բանակցային փաստաթղթերը։ Դա կնշի, որ մենք կորզեցինք խոստում։ Ես քանի ամիս է խոսում եմ դրա մասին։ Եվ եթե մի քիչ մտածեք եւ մտածեն, կիմանան ինչ փոխվեց եւ ինչի եմ հիմա եւ ինչի եմ ասում մինչև տարվա վերջ։ Ինչն է պատճառը, որ ասում եմ մինչև տարվա վերջ, բայց հրապարակման պահին գուցե մեկնաբանեմ։ Չէ, ես ուզում եմ ասեմ, որ ասել եմ, որ փաթեթը հրապարակեմ մինչև տարվա վերջ, դա պատճառ ունի, ինչի, որտեղ ես նախկինում ասել եմ, որ մենք կհրապարակենք։ Քանի ամիս առաջ եմ հրապարակային քանի ամիս առաջ եմ հրապարակային ասել, որ հանձնարարել եմ, որ պատրաստ է։ Ոչ, ընտրություններին ընդառաջ չի, ոչ, լավ, հիմա ասեմ, որովհետև հասկանում եք, ես նախկինում ասել եմ, որ այդ փաթեթի տերը մենակ մենք չենք։ Ենթադրվում է, որ տարվա վերջ միջև դե յուրե ԵԱՀԿ Մինսկի խումբը կլուծարվի եւ այդտեղ այդ բարոյական եւ քաղաքական արգելքը կվերանա, այսինքն այդ սուբյեկտը չի լինի եւ մենք ազատ կլինենք այդ թղթերը հրապարակել։ Քաղաքական պատճառներով Հայաստանը մտադիր է հրաժարվել ռուսական հացահատիկից հօգուտ Եվրամիության հաշվին ֆինանսավորվող ավելի թանկ ուկրաինական հացահատիկի։ Հայտարարել է Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայությունը, գրում է ՏԱՍՍ լրատվականը։ Տարիներ շարունակ Հայաստանը հացահատիկ է գնել Ռուսաստանից։ Հիմա քաղաքական պատճառներով հայերը, ինչպես ասում են, ցանկանում են ազատվել Մոսկվայից եւ օգնել Ուկրաինային, գնելով անհրաժեշտ ծավալներն անկախ երկրից։ Սակայն խնդիրն այստեղ այն է, որ ուկրաինական հացահատիկը ավելի թանկ է, ասվում է հայտարարության մեջ հավելմամբ։ Ահա այսպիսի համբույր Երևանից։ Հայաստանի ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում արձագանքելով ռուսական կողմի այս հայտարարության մասին հարցին, վարչապետ Փաշինյանը կարճ մեկնաբանել է բացարձակ անհեթեթությունը։ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության հաղորդագրությունները երբեք անհիմն չեն լինում, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով այն, թե Երևանը իբր մտադիր է հրաժարվել ռուսական հացահատիկից ուկրաինականի օգտին։ Կրեմլի խոսնակը նաև նշել է, թե Ռուսաստանի եւ Հայաստանի երկկողմ համագործակցության օրակարգում կան բազմաթիվ հարցեր, տեղի են ունենում հաճախակի շփումներ ամենաբարձր մակարդակով։ Չի կարող Ադրբեջանից երկաթուղային ճանապարհով էժանցորեն մտնել Հայաստան, քանի որ ծախսերն ավելի թանկ են։ Այսօր ԵՄ-ի հետ զրույցում վստահեցրել է տնտեսագետ Սուրեն Պարսյանը, նրա ներկայացմամբ տրանսպորտային փոխադրումն Ադրբեջանի տարածքով միայն երկաթուղային ճանապարհի պատճառով 30%-ով թանկ է։ Ռուսական ցորենը աչքի են գնում մի բարձր որակով եւ հարմար գնով։ Եվ տարածաշրջանի բոլոր երկրները՝ Թուրքիան, Վրաստանը, Ադրբեջանը եւ Իրանը Ռուսաստանից մեծ քանակությամբ ցորեն են ներկնում եւ այն հարցադրումները կան այն առաջարկությունները, որ կարող են ռուսական ցորենը փոխարինել թուրքականով, դա հնարավոր չէ, քանի որ Թուրքիան ինքն է ռուսական ցորեն ներկրում։ Հայաստանը պետք է ամեն ինչ անի իր ցորենի ներկրման երկրները դիվերսիֆիկացնելու համար։ Անշուշտ այդ երկրներից մեկը կարող է լինել Ղազախստանը։
Ղազախստանը նաև նրանով է հարմար, որ այն հանդիսանում է ԵԱՏՄ անդամ երկիր, այդ երկրից ներկրվող ցորենի դեպքում մաքսատուրքեր չի կիրառվում, հարկային կամ մաքսային սահմանափակումներ ուղղակի չկան եւ այս տեսանկյունից այո, ղազախական ցորենը կարող է նվազեցնել Ռուսաստանից մեր կախվածությունը, բայց անշուշտ չի կարող ընդհանրապես վերացնել այդ ներկրման կախվածությունը ռուսական շուկայից։ Եվ ներկայումս երբ որ հայտարարվեց, որ մենք ունեցել ենք Ղազախստանից ցորենի ներկրում, դա ողջունելի է, դա կարող ենք դիտարկել որպես դիվերսիֆիկացիոն։ Բայց այստեղ մի քանի հարցեր կան։ Առաջին հարցը այդ ցորենի որակը, ինչ ցորենի որակ է ներկրվել, եւ արդեն պարզ է, որ 4-րդ կարգի ցորեն է ներկրվել եւ այս պայմաններում խոսել, որ հնարավոր է Հայաստանի շուկայում հացի գնի փոփոխություն ուղղակի անիմաստ է, անտեղի է, այսինքն չի կարող 4-րդ կարգի ցորենի գնի նվազման արդյունքում փոփոխվել օրինակ հացի գինը Հայաստանի շուկայում, քանի որ հացը պատրաստում են ոչ 4-րդ կարգի ցորենով, 4-րդ կարգի ցորենը այսպես կոչված ավելի շատ տեխնիկական նպատակներով են օգտագործում եւ ոչ այսպես սննդի, մարդկային այսպես սպառման համար են դա օգտագործում։ Բացի այդ նշեմ, որ ոչ միայն էական նշանակությունից ցորենի որակը, այլ նաև գինը։ Ղազախական ցորենը որ այդքան ճանապարհ է կտրել հասել Հայաստան, արդյոք դրա տրանսպորտային գինը մրցունակ է։ Քանի որ ռուսական ցորենը ներկրվում է փոթիով, փոթի Թբիլիսի-Երևան երկաթուղի մոտավորապես 600 կիլոմետր է։ Բաքու, Թբիլիսի, Երևանը մոտ 820 կիլոմետր, այսինքն մոտ 30% ավելի շատ։ Եվ այս դեպքում տրանսպորտային ծախսերի խնայման մասին խոսելը ուղղակի անտեղի է։ Պետք է հասկանալ, որ Ղազախստան, Ռուսաստան նույնիսկ երկաթուղով բեռնափոխադրման դեպքում ծախսերը ավելի մեծ կլինի, քան օրինակ Ռուսաստան փոթի նավով փոխադրումը, այնուհետև երկաթուղով փոխադրումը։ Վրաց-ադրբեջանական սահմանի մերձակայքում Ադրբեջանից Թուրքիա վերադառնալից վթարված S-130 ռազմական բեռնատար օդանավում գտնվող բոլոր 20 զինծառայողները զոհվել են հայտնել է Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուրերը։ Թուրքիայի իշխանությունները հայտնաբերել են սև արկղը, հայտարարել է նախագահ Էրդողանը, հավելելով, որ քննությունը շարունակվում է վթարի պատճառը պարզելու համար։ Ադրբեջանն առաջ է քաշում Ռուսաստանի հնարավոր ներգրավվածության վերաբերյալ տեսություններ, որոնք մատնանշում են Վրաստանում կործանված թուրքական ռազմական բեռնատար ինքնաթիռի կործանմանը ադրբեջանցի ռազմական փորձագետ Աբյուզեր Աբիլովը սոցիալական ցանցերում գրել է կրկին թռչունների երամ, նա ակնարկել է Ղազախստանի Ակտաու քաղաքի մոտակայքում ազատ ինքնաթիռի վթարի հետ կապված նմանատիպ միջադեպը, որի դեպքում ռուսական կողմը սկզբում միջադեպը վերագրել էր թռչունների հետ բախմանը։ Անձամբ ես կարծում եմ, որ դա կամ հրթիռը կամ անօդաչու թռչող սարք 102-րդ բազան մոտակայքում է գրել է փորձագետը, նույն 102-րդ բազան, որը գտնվում է Գյումրի քաղաքում։ Սոցցանցերի թուրք օգտատերերը սկսել են Մոսկվային մեղադրել վթարի հետ կապված մասնավորապես X-ի միկրոբլոգում դեսպանատան հաղորդագրության մեջ նշվում է, որ ցավով են տեղեկացել թուրք զինվորների զոհվելու մասին եւ ցավակցություն են հայտնում նրանց ընտանիքներին ու բարեկամ թուրք ժողովրդին։ Օգտատերերը տարբեր մեկնաբանություններ են թողել, նրանցից մեկը հույս է հայտնել, որ ռուսները չեն խոցել ինքնաթիռը, հակառակ դեպքում վրեժ խնդիր կլինեն։ Մեկ այլ օգտատեր էլ նշել է, որ Ռուսաստանն ընկեր չունի, ի պատասխան դեսպանատունը գրել է. մենք ձեր թշնամիները չենք եւ փորձում ենք բարելավել ռուս-թուրքական հարաբերությունները։ Բաքվում պահեստազորից զինվորական ծառայության զորակոչված կամ պայմանագրով կամավոր զինվորական ծառայության անցնող սպաների համար խաղաղ ժամանակ զինվորական ծառայության ժամկետը կկրճատվի, ըստ ապագործակալության համապատասխան օրինակիցը քննարկվում է Ադրբեջանի Միլի Մեջլիսի պաշտպանության, անվտանգության եւ կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողովի նիստում։ Նշվում է, որ ըստ օրինագծի զինվորական ծառայության ժամկետը նախատեսվում է կրճատել 6 ամսով։